Նիկոլ Փաշինյանը մեզ բերելու է գերեզմանների խաչմերուկը վերջնական ու հայ ժողովրդին թաղելու է այդ գերեզմանների խաչմերուկում։ Հիմա Վահագ Ալեքսանյանը թող այս իմ մեջ բերումներին պատասխանի նոր հարցի Սերժ Սարգսյանի մակարդակին։ Գլուխները պատին են տալի, որ տենց բանեն ասում։ Թե Ալեն Սիմոնյանը, թե Վահագն Ալեքսանյանը, թե Վահագ Խաչատուրյանը, բոլորը Նիկոլ Փաշինյանը իմ համար մեկ մարդ, նույն մարդիկ են։ Իրանք տարբեր անուններ ունեն ուղղակի։ Իրանք նույն ծրագիրը առաջ տանող մարդիկ են, որոնց տարած ծրագիրը հայանպաստ չէ, հայ կորցան է։ Սերժ Սարգսյանը Թուրքին կզսնող է, իսկ իրանք Թուրքի առաջ կզող են։ Փակագծեր չեմ բացի, բայց այսօր կանեմ հայտարարություն, որը կապ ունի Արմեն Աշոտյանի հետ։ Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության Երիտասարդական Կառույցի փոխնախագահ Աշոտ Անդրեասյանին, շնորհակալություն պարոն Անդրեասյան հրավերներելու համար։ Պարոն Անդրեասյան, բավական ակտիվություն կա քաղաքական դաշտում, ընդ որում իշխանական, այսպես ասած, TV-ի Վահագն Խաչատուրյանը նախագահ, ով տևական ժամանակ, չգիտենք, ունենք թե չունենք նախագահ ընդհանրապես, հիմա հայտարարություններով է հանդես գալիս։ Նա մասնավորապես նշել է, որ Արցախը Ադրբեջանի ներհանձնել դեռ 91 թվականին։ Ինչ կասեք այս հայտարարությունների եւ այս դիտարկումների մասին նախագահի։ Ուրեմն նախ եւ առաջ ուր էր այդ նախագահը, երբ Արցախը Նիկոլ Փաշինյանը թողել էր շրջափակման մեջ։ Ուր էր այդ նախագահը, երբ ադրբեջանցիների բռնապետ Ալիևը օկուպացնում էր Արցախը, կոտորում էր մեր հայրենակիցներին։ Եվ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ մենք չենք ներքաշվելու այն խաղի մեջ, ինչի մեջ մեզ ցանկանում են ներքաշել։ Մասնավորապես ես ցանկանում եմ եւ տվյալ անձնավորությանը եւ դավաճան Նիկոլին հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրում սևը սպիտակի վրա գրված է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի ղեկավարը, կառավարիչը պատասխանատվություն է կրում հայ ժողովրդի, Արցախի եւ արցախայության անվտանգության համար։ Այսինքն այս մարդիկ նույնիսկ խախտել են սահմանադրությամբ եւ անկախության հռչակագրով ամրագրված այն կետերը, որը վերաբերում են հայ ժողովրդի իրավունքներին եւ անվտանգությանը։ Մենք ինչպես կարող ենք այս մարդկանց հայտարարությունները լուրջ ընդունել։ Ես նույնիսկ նրանց քննարկելը կամ քննադատելը այլևս ճիշտ չեմ համարում, որովհետեւ մենք ունենք հստակ մի խնդիր. այս իշխանությունից ազատվել, Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի փրկությունը միայն դրա մեջ է։ Թե չէ մի օր էլ կարող է արտանան ու ասեմ, որ 91 թվականին նախկին իշխանությունները հանձնել են Գյումրին եւ Սյունիքը։ Այսինքն նրանք ցանկանում են մանիպուլյացիաներով ժողովրդի մոտ իրենց դավաճանությունները արդարացնելով եւ մնացածի վրա գցելով իրենց խաղը տանել առաջ, իրենց առաջ դրված խնդիրը լուծել։ Վահագն Խաչատրյանը Հայաստանի Հանրապետության նախագահը չէ փաստացի, որովհետև նա երբևիցե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, Հայաստանի Հանրապետության ծանր իրավիճակում հայտնված ժամանակ որևիցե բանով չի օգնել եւ որևիցե մտահոգություն չի հայտնել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կամ Նիկոլ Փաշինյանը կինը զանգահարել են ձեռքին եւ ասել են, որ ինչ որ բան պետք է անեք, մի բան էլ դու խոսավոր մամուլուն պտտվի, որ ժողովրդին մանիպուլացնեք, այդ մարդն էլ արել է, ինչ ենք ուզում իրանից։ Այսինքն ես հիմա պետք է դնեմ արդարանամ կամ ինչ որ ընդդիմադիր քաղաքական գործիչ պետք է արդարանա, որ չէ 91 թվականին չի ազնվել Արցախը։ Ինչի հայը չգիտի, որ 91 թվականին Արցախը ընդհակառակը ազատագրվել է, որ 91 թվականին մենք ձեռք ենք բերել անկախություն։ Ինչ չգիտեն մարդիկ դրա մասին, այսինքն մենք պետք է արդարանանք, որ տենց է եղել։ Այդուհանդերձ դանակն էլ դմակն էլ իրենց ձեռքն է եւ մարդը կանգնում ասում է, որ Արցախի պետական ինստիտուտների գործունեությունը մի մաս չկա, որն է։ Ուրեմն իրանք են հանձնել, չէ՞, այսինքն եթե 91 թվականին մարդիկ կյանք են տվել այդ ինստիտուտներին, չէ՞, մարդիկ ազատագրել են այն, ինչը պատկանում է մեզ, Աստծո կողմից տրված է հայ ժողովրդին։ Եթե մարդիկ դա ազատագրել են թշնամուց, չարից, այն ուժից, որը ցանկանում է մեզ կոտորել Թուրքից, հիմա ոնց է դառնում, որ 91 թվականին մարդիկ
այդ հողը տվել են արդեն իսկ Թուրքին, դա չի կարա տենց բան լինի, Հրանտ ջան, եթե մայրը այսօր ծնունդ է տալիս երեխայի, եւ այդ երեխան 80 տարեկանում մեծանում է եւ գալիս է ժամանակը մահանալու, հնարավոր է որ մարդիկ ասեն, որ նրան արդեն այդ մայրը ծնունդ տված ժամանակ սպանել էր, դրա համար ինքը հիմա էլ կենթանի չի, կամ հնարավոր է ասել, որ նրան այդ մայրը չէր ծնել, այսինքն կամ փաստեր, որոնք ամրագրվում են իրավիճակով, չէ, այսինքն Սերժ Սարգսյանը, այսինքն Հայաստանի Հանրապետական կուսակցությունը միշտ հանդես է եկել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերից, ազատագրել է Սերժ Սարգսյանը իր մարտական ընկերների հետ Արցախը, ճիշտ է, ովքեր հիմա գտնվում են Բաքվում գերության մեջ, նաև նորից Նիկոլի պատճառով։ Հիմա այդ մարտիկ ազատագրողներն են, այս մարտիկ հանձնողներն են, այդ մարտիկ լեգենդներն են, այս մարտիկ դավաճաններն են։ Ինչի մասին է խոսքը, սա փաստերով է, այսինքն մենք ինչ օրինակներ բերենք, որ չնայած ես կարծում եմ, որ մարդիկ հասկանում են ու լավ էլ իրանց համ իրանց հասնանելիք ասելիքն են ասում, համ էլ իրանց վրա ծիծաղում են, ինչի մասն է խոսքը։ Բայց ԿՊԱ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը բոլորովին այլ իրականություն է ներկայացնում, նա ասում է ՀԱՊԿ-ի եւ Սերժ Սարգսյանի համագործակցության փայլուն օրինակ այն է, որ 5 միլիարդի զենք տրվեց Բաքվին, սա էլ փաստորեն գցեցին հանրապետական ներգրպանը։ Ուրեմն Սերժ Սարգսյանի եւ ՀԱՊԿ-ի համագործակցությունը կայանում էր այնտեղ, երբ ապրիլյան քարոզը պատերազմը եղավ, Սերժ Սարգսյանի պատասխանը եւ նաեւ դաշնակիցների պատասխանը զսպող օղակները, արձագանքները այնքան արագ եղան, որ ոչ թե Ալիևը, այլ Էրդողանը հրապարակայինորեն խնդրում էր, կոչ էր անում Սերժ Սարգսյանին դադարեցնել պատասխան կրակը, այսինքն մի կողմ, եթե չլինի նեղության մեջ, կխնդրի դիմացինին դադարեցնել կրակը, Հրանտ ջան, լոգիկա չի խնդրի, չէ, այսինքն եթե Սերժ Սարգսյանն է իրենց ասելով հանձնողը, ոնց եղավ որ ապրիլյան քարոզը պատերազմին նույն Սերժ Սարգսյանը տարավ հաղթանակ թուրքերի դեմ, այդ բանակներ տարբեր, զենքերն էին տարբեր, հրամանատարներն էին տարբեր, ոչ, երկրի գերագույն գլխավոր հրամանատարը իր տեղում էր եւ ճիշտ ընտրված դաշնակիցներն էլ իրենց տեղերում էին, եւ 30 տարի մենք կարողացել ենք անվտանգ պահել մեր երկիրը, մինչ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականին եկավ, մսխեց Սերժ Սարգսյանի ձերդ բերած անվտանգությունը, հաղթանակները, ազատագրած հողը եւ այն ամենը, ինչը արել էր ՀՀԿ-ն եւ Սերժ Սարգսյանը։ Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության հրապարակում ասաց բոլորի աչքի առաջ, որ Արցախի հետ կապված որևիցե խնդիր, որևիցե ստորագրություն, որևիցե որոշում կայացնելուց ինքը կխորհրդակցի այդ նույն հրապարակում այդ քանակի ժողովրդի հետ։ Խափեց Նիկոլ Փաշինյանը, թե չէ, ֆիքս ենք, խափեց Նիկոլ Փաշինյանը 44 օրյա պատերազմի ժամանակ ասաց, որ ստորագրում է կապիտուլյացիա, որպեսզի իբրգի 35,000 զինվորականգ եւ Արցախի մնացած մասը։ Խափեց Նիկոլ Փաշինյանը, այո, իհարկե խափեց, որովհետեւ այդ 35,000-ից առնվազն 500-ը Վարդենիսյան դեպքերի, Սյունիքյան դեպքերի, Ջերմուկի դեպքերի եւ մնացած այլ դեպքերի եւ Նիկոլ Փաշինյանի վարած անատամ ու դավաճանական քաղաքականության եւ անգործության պատճառով Ադրբեջանի ագրեսիաների արդյունքում զոհվեցին, ընկան գերի։ Իսկը Նիկոլ Փաշինյանը նորից խափեց։ Նիկոլ Փաշինյանը հիմա Արցախը մեզ մոտ չէ, ադրբեջանցիները օկուպացրել են Արցախի ողջ տարածքը, փրկեց մնացյալ մասը, չփրկեց։ Նիկոլ Փաշինյանը ասում է 29,800 քառակուսի կիլոմետր հողի համար եմ հանձնել Արցախը, ճիշտ է, մեզ համար դա ընդունելի չի եւ բոլոր մեղավորները պատժվելու են, այդ թվում Արցախը օկուպացնողները, ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, սակայն նույնիսկ Արցախը հանձնելով եւ այդքան զոհ ու գերի տալով, մենք 29,800 քառակուսին չենք պահում։ Նիկոլ Փաշինյանի ախորժակը մեծ է, նա դեռ անկլավներ է ուզում տալ, նա դեռ, մենք դեռևս չենք խոսում, որ Թշնամին սահմանի ողջ երկանքով 5-10 կիլոմետր խորացել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, չէ՞, Վարդենիսում, Ջերմուկում, Սևլեջի տարածքում, Սյունիքում, Գորիսում, այսինքն ինչի մասն է խոսքը, ինչ խաղաղության, ինչ խաղաղության խաչմերուկի, Նիկոլ Փաշինյանը մեզ բերելու է գերեզմանների խաչմերուկ վերջնական ու հայ ժողովրդին թաղելու է այդ գերեզմանների խաչմերուկում, ոնց կարա
միշտ ստաց մանիպուլյացիա ենթարկած մարդը խոսա խաղաղության խաչմերուկից։ Դեռ ոնց կարա նրա падգամավորում ես միշտ նմանացնում եմ կենթանու խոզի, ինչ որ լուրջ վերելուցություններ անի Սերժ Սարգսյանի եւ ՀԱՊԿ-ի համագործակցությունից։ Սերժ Սարգսյանը այնքան կար, որ նրա օրոք Ադրբեջանը մեկ անգամ փորձեց ոտնձգություն անել եւ մեկը 10-ին տվեց ավել զոհ։ Մեզից ընդամենը վերցրեց 400 քառակուսի կիլոմետր հող, որը շատ հեշտ էր հետ վերցնել, եւ Սերժ Սարգսյանը բազմից ասել է, որ ես չցանկանում իմ զինվորի արյունը թափել 400 քառակուսի կիլոմետրի համար, ընդհանրացք չտվեցի այդ ամենին։ Այդ խոսումը մի մարդ Սերժ Սարգսյանին քննադատում է մարտով, Արցախի 12500 քառակուսի կիլոմետրը նվիրել է Թուրքիին, 5000 մեր եղբայրների հանձնել է հողին, ու միջև հիմա համ մարդկային, համ տարածքային կորուստները շարունակում է։ Այսինքն Հրանտ ջան, սրանց վերած օրինակը նույնն է, ոնց որ ես ու դու գնանք իրար այդ մարդ սպանենք ու գցենք կողքինի վրա, ու մինչև վերջ չընդունենք մեր մեղքը եւ մնանք ազատության մեջ։ Մարդիկ է լինեն, որ վիդեոն ցույց տան, որ ես ու դու ենք տվյալ անձին սպանել, ասեն, չէ, ես իրանք չեն, ես իրանք ստիպել են, Պողոսն ա ստիպել, Պետրոսն ա ստիպել, այսինքն հանցագործություն անողը Նիկոլ Փաշինյանն ա ու իր իշխանությունը։ Նախկինները, երբ որ հանձնած լինեին, մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը, մենք չենք կարողանա գնալ Արցախ, Արցախայերը կտեղը հանվեին, կենթարկվեին էթնիկ զտման, Ալիևը տենց մեծ-մեծ Սերժ Սարգսյանի ժամանակ կկարողանար խոսել։ Սերժ Սարգսյանի ժամանակ Ալիևը ասում էր, որ փակ դռների առաջ իրենց ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, իսկ Նիկոլի ժամանակ Ալիևը ասում է, որ մեր երկրի ղեկավարը Պոլիտարյապկայա լատ, ու ինքը իր ոտերը միշտ մաքրում է լաթի վրա։ Հիմա Վահագ Ալեքսյանը թող այս իմ մեջ բերումներին պատասխանի նոր հարցի Սերժ Սարգսյանի մակարդակին։ Գլուխները պատին են տալի, որ տենց բանեն ասում, որովհետև իրանց ասելու նպատակ ու իմաստը այն է, ժողովրդին մանիպուլացնել, ժողովրդին նորից գցել իրենց խաղի մեջ, նոր զիջումներ անելու եւ նոր հանցագործություններ անելու համար։ Բայց հո մենք բոլորս գիտենք իրականությունը եւ ճիշտը որտեղ է։ Բայց ասում անգամ այս իրավիճակում Ալեն Սիմոնյանը, ազգային ժողովի նախագահ, դրական հույսեր ունի, նա ասում է հնարավորության դեպքում ադրբեջանցիները կգան այստեղ կապրեն, այստեղից ովքեր կցանկանան կգնան Ադրբեջանում կապրեն, այսինքն խաղաղության նորակարգը ըստ էության այդքան էլ բացասական երանգներ չունի։ Հիմա ես ասեմ Ալեն Սիմոնյանը ինչի վաստակ է։ Ալեն Սիմոնյանը առանց վիրավորելու նման մի մարդու վաստակ է, ով ուխտի նման թքում է ժողովրդի վրա։ Իսկ ոնց կարա նման մայրը դաստիարակած լինի հայրենասեր տղա։ Ես կասկածել չունեմ, ես վստահ եմ իրանց երակներում Թուրքիա արյունն է հոսում, կամ եթե չի է հոսում, թուրքերը իրանց շահի դիմաց առել են, իրանք վաճառվող մարդիկ են, Հրանտ ջան, իրանք չունեն հայրենիք, սրբություն, եղբայր, կին, մայր, իրանց սրբությունը, չգիտեմ, տնտեսական շահ էլ չասեմ, գումարն է դոլարի տեսքով, կանաչի տեսքով, եւ նրանք վաճառել են մեզ բոլորիս եւ մեր հայրենիքը։ Նույն Ալեն Սիմոնյանը, չէ՞, լրագրողներին ցինիկաբար ասում, Հայաստանը եւ Արցախը ապագա ունեն, ծափարենք բոլոր, չէ՞, տենց ինչ որ, եւ ընդհանրապես 2 տարի հետո ասում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում մենք ճանաչում։ Իսկ նայեք, փաստով այդ մարդը խաբեբայ խրոնիկ, այդ մարդիկ ինչ ենք խիենք, մենք քննարկում ենք մարդկանց, մենք քննարկում ենք, թե ով երբ լավ սուտ խոսեց, ով երբ վատ սուտ խոսեց, այսինքն թե Ալեն Սիմոնյանը, թե Վահագն Ալեքսյանը, թե Վահագ Խաչատուրյանը, բոլորը Նիկոլ Փաշինյանը, իմ համար մեկ մարդ, նույն մարդիկ են, իրանք տարբեր անուններ ունեն ուղղակի, իրանք նույն ծրագիրը առաջ տանող մարդիկ են, որոնց տարած ծրագիրը հայանպաստ չէ, հայակործան է, ինչի մասն է խոսքը։ Ես կարող եմ մի բան ավելացնել պարզապես, որ մենք լինելով նրանց դեմ պայքարող միակ գործուն ուժը, ռեսուրս ունեցող ուժը, որը կհեռացնի Նիկոլին եւ նրա դավաճական իշխանությունը այդ սավթած պաշտոնից, պետք է պայքարենք մինչեւ վերջ, որովհետեւ եթե մենք մինչեւ վերջ չպայքարենք, դա նման է մի բանի, որ նկարիչը ինչ որ նկար է սկսում, շատ լավ նկարում է, ընթացքում չի ստացվում, մյուս օրն է սկսում նկարել եւ նկարը կիսատ է թողում, երբ բանաստեղծը բանաստեղծություն է գրում եւ կիսատ է թողում։ Ոչ, ես հրապարակային ուզում եմ ասել, որ մենք մեր նկարը կիսատ չենք թողելու, մենք մեր բանաստեղծությունը մինչեւ վերջ գրելու ենք, որովհետեւ մենք պայքարի խրամատը լքող մարդիկ չենք, որովհետեւ մեր ավակ սերունդը ազատագրել է Արցախը, կյանք հատավել հայ ժողովրդին, եւ մենք դրանով հպարտ ենք, եւ այն մարդիկ, ովքեր Սերժ Սարգսյանի հասցեին ցեղ են փորձում շպրտել, իրենք նույնպես գիտակցում են եւ հասկանում են, որ
դիտակից կրթություն ստացած հայրենասեր մարդը այդ ասացից նողքանքը ապրում, որովհետև իրականությունը այլ է։ Իրականությունը այլ է, որովհետև Սերժ Սարգսյանը թուրքին կզսնող է, իսկ իրանք թուրքի առաջ կզող են, որովհետև իրանք նույնիսկ թուրքից են ցածր, իսկ Սերժ Սարգսյանը թուրքից բարձր է, նայեք ինչ մեծ տարածություն կա իրանց մեջ, ու այդ մարդիկ չեն կարող խոսալ Սերժ Սարգսյանից։ Հիմա ես էլ որ այստեղ սկսեմ խոսել Բայդենից ու Օբամայից, միևնույն է իրանք ինձ ուշադրություն չեն դարձնելու, չէ՞, ես այդ մակարդակն է։ Եթե նկատել եք Սերժ Սարգսյանը իր հարցազրույցների մեջ առհասարակ կամ լրագրողների հետ շփվելուց, ասում է առաջինը այն, ինչի առաջ մեր երկիրն է, չէ՞, որ կանգնած, ինքը մեծ հաշվով չի արձագանքում այդ դավաճանների եւ թրքահապատակների առած հայտարարությունները, չէ՞, օրինակ ասում է, որ մեր երկիրը եւ պետականությունը կանգնած են կորստի առաջ, փաստերով ասում է, թե իր ժամանակ ինձ զենքեր էին բերվել, իսկ սրանք եւ հենց եթե խոսեցինք հապկից եւ Սերժ Սարգսյանին մեղադրելուց, ասեմ, որ օրինակ հենց նախագահը նշեց օրեր առաջ իր դատից հետո լրագրողների հետ շփվելուց, որ Հայաստանի կառավարիչը այն զենքին իմ գնաց եւ բերած, որ անվանում էր ջարդում եւ թափոն, այդ զենքը շատ լավ կիրառվում է հիմա Ուկրաինայի դեմ, որ հաջողություններ է բերում այն մարդկանց, ովքեր կիրառում են այդ զենքը։ Այսինքն նայեք, մենք ցանկացած իրավիճակի վրա, ցանկացած փաստի վրա, ցանկացած հայ, ցանկացած քաղաքացի, ով նույնիսկ քաղաքական գործիչ չի, քաղաքագետ չի, դիվանագետ չի, ընդդիմադիր չի կամ պետական պաշտոն չի զբաղեցնում, 2-3 Նիկոլի արած հայտարարություն, ցանկացած 2-3, էլի, իմ ասածը բացառապես վերաբերվում է Նիկոլի բոլոր հայտարարությունների, կարող է վերցնել եւ խորանալ ու տեսնել, որ Նիկոլը խաբում է, սկսել մենք ոնց ասենք, որ սրանք չարիք են։ Եվ ես հիմա չեմ էլ նեղվում, որովհետեւ ժողովրդի զգալի հատվածը Նիկոլ Փաշինյանին համարում է դավաճան։ Ուրեմն սոցիալական հարցումները ցույց են տվել, որ ամեն 4-րդ հայը Նիկոլին դավաճանը համարում։ Դա Հրանտ ջան, աշխարհում ոչ մի երկիր չկա, որ գործող իշխանությունից ամեն 4-րդ մարդ դժգոհի, ոչ թե դավաճան համարի, այլ դժգոհի, իսկ մեր երկրում Նիկոլին դավաճան են համարում ամեն 4-րդ մարդը։ Նաև մի բան էլ ասեմ եւ ավարտեմ ասելիքս։ Տիգրան Ավինյանի Երևանի քաղաքապետի ընտրությունները ցույց տվեցին, որ Նիկոլ Փաշինյանը այլևս մահացած քաղաքական գործիչ է։ 9%, այն էլ, չգիտեմ, այլ կուսակցություն, կուսակցության ֆինանսավորելով, հետո իր հետ կոալիցիա կազմելով, այդքան պետական լծակ օգտագործելով, չէ՞, մենք գիտենք Տիգրան Ավինյանը ինչպես է փողոցներում մարդկանց բաներ խոսք տվել, տարածքներ տվել, գումարներ տվել, եւ նաեւ սա թող հանցագործության մասին հայտարարություն լինի, որովհետեւ տվյալ դեպքերը բազմաթիվ են, էլի, ու հազիվ 9% հավաքել, դա նշանակում է, որ հայ ժողովրդի աջակցությունը ամենամեծ քաղաքում, մայրաքաղաքում, չէ՞, 1 միլիոնից ավել բնակչություն ունեցող Նիկոլը ունի աջակցություն, Նիկոլին ատում են մարդիկ, այնպես ինչպես ես, ընդդիմադիր, ծայրահեղ ընդդիմադիր մարդ։ Նաև ասեմ, որ մենք մարզերում ենք հանդիպումներ ունենում կուսակցությունով ԳՄ անդամների հետ միասին եւ ասեմ, որ այնտեղ էլ կա պահանջ քաղաքացիներից բոլոր տեղերում այս դավաճանին իր զբաղեցրած աթորից հեռացնելու համար։ Մարդիկ հուսահատված են, մարդիկ տխուր են շատ, որ Արցախը կորցրել ենք, մարդիկ չգիտեն ինչ անեն, բայց գիտեն, որ պետքա պայքարել, որովհետև արդեն բոլորը գիտեն, նաև այն մարդիկ, ովքեր օրինակ Վարդենիսում 90-ից ավել տոկոս ձայն էին, չէ՞, Նիկոլին տվել, շփումների ընթացքում ասում են, որ մենք մեծ սխալ ենք գործել եւ մենք նաեւ մենք ենք արել այն ամենը, ինչը այսօր ունենք։ Այսինքն այս իրավիճակը առաջիկայում կարծում եմ լուծվելու է, ու մարդիկ, որ ասում են, այ ամեն ինչ կորցրեցինք, նոր եք անում, նախ մենք անդադար արել ենք, նայեք, անել ու չստացվել է այլ հարց է, ոչինչ չանել այլ հարց է։ Եվ պայքարը շարունակելը մինչև վերջ եւ հաղթական ավարտին տանելը մեկ այլ հարց է, եւ եթե դա չանենք, ամբողջ երկիրը եւ պետականությունը կկործանվի։ Այսինքն մեր հույսը կկործանվի Արցախ նորից ունենալու եւ ունեցածը պահելու։ Բայց համաձայնեք, որ ընդդիմության, այսպես ասած, այս շրջանում ոչ ակտիվ գործողությունները բերեցին նրանց, որ ԿՊԱ-ականները հա սկսել են ակտիվանալ եւ այսպես ասած բոլորն են հիմա սկսել խոսել։ Ինչ կասեք այս մասին, հա, մասնավորապես այսպես ասած Սուրբ Տեղը ասում են դատարկ չի մնա, ու այսօր փողոցում մարդիկ են փորձում փրկել հայրենիքը, Նիկոլի դեմ պայքարել,
ովքեր ընդամենը մի քանի ամիս առաջ նրա կողքին էին ըստեյության։ Ես իրանց մասին չեմ է ցանկանա խոսալ, ես չեմ էլ ընդունում, որ ընդդիմությունը չի պայքարում եւ պայքարը միայն փողոցով չի, եւ ցանկանում եմ ասել, որ նայեք, եթե մենք ամեն անգամ դուրս գանք փողոց առանց 100% վստահության, որ կհաջողենք, մենք միշտ կորցնելու ենք մարդկանց մեջ սպանելու ենք հույսը, նաեւ մեր մեջ, որովհետեւ մենք էլ ենք մարդ։ Ճիշտ է, մենք կարողանում ենք շատ արագ գիտակցել, որ մեր պայքարը հայրենիքի համար է եւ հուսահատվել, վհատվել չկա, որովհետեւ մեր հետևից մարդիկ կան եկող, ովքեր մեր վրա հույս են չէ դնում։ Բայց նայեք, ես այսպես կարամ ձևակերպեմ, որ մենք ունենք մի փամփուշտ եւ այդ փամփուշտը պետք է անց գրակենք, որ կպնի նշանակետին։ Մենք չունենք 15 փամփուշտ, որ մեկ ամիսը 1, 2 ամիսը 1 դուրս գանք փողոց չստացվի, ասենք լավ, հետո, որովհետեւ ամեն չստացվելուց հետո Նիկոլը մի նոր բան պայմանավորված անում է, անձնում է, չէ՞։ Եվ նայեք, հիմա փողոցում պայքարողներն են, թող պայքարեն թեկուզ եւ Նիկոլականեն։ Մենք դեմ չենք ոչ մի Նիկոլի դեմ պայքարողի։ Մենք նաեւ ասել ենք, որ մինչև այս, չէ, մենք երբևիցե չենք տալել փողոցի պայքար, չենք առաջնորդել։ Այսինքն այդ պայքարը ՀՀԿ-ին եկել խնդրել են, որ իրենց օգնենք, որ իրենք դուրս գնան, մենք օգնել ենք, իրենց գծած պլանը չի ստացվել։ Մենք երբևէ ՀՀԿ-ի անունով չենք հայտարել, չէ, պայքար, որ սկսում ենք ու չենք հաջողել։ Նաև այդ ամենի հետ միասին մենք փողոցում առաջնորդել ենք մարդկանց, որ գնան այն մարդկանց հետևից, ովքեր պայքար են սկսել։ Հիմա մենք ասում ենք, որ մենք այլևս ՀՀԿ-ի դեմքով ենք անելու այդ ամենը, եւ մենք ունենք մեկ հնարավորություն։ Այդ հնարավորությունը չօգտագործելու դեպքում, ամեն անգամ մի նոր հնարավորություն չօգտագործելու դեպքում, մենք ավելի ենք հեռանում այն խնդրից, որը ցանկանում ենք լուծել։ Չեք կարծում, որ Նիկոլ Փաշինյանի դեմ իրական պայքար սկսելուց առաջ նախ պետք է հասկանալ ինչ է կատարվում ընդդիմադիր դաշտում։ Հա, մասնավորապես երրորդ նախագահն էլ իջեր պատրաստություն նշել էր, որ իրեն թիրախավորում են նաև մարդիկ, ովքեր իրենց ներկայացնում են ընդդիմադիր, հականիկոլական, ովքեր են ի վերջո նրանք։ Մենք շատ լավ հասկանում ենք, թե ովքեր են այդ մարդիկ։ Մենք շատ լավ գիտենք արդեն ընդդիմությունում, ով են ընդդիմությունով։ Ես նայեք, որ ասում եմ Նիկոլական, նրանց նույնպես Նիկոլական եմ համարում։ Նայեք, կան դաշինքներ, կան ընդդիմադիր կառույցներ, չէ՞, կուսակցություններ, որտեղ իրականում նրանք ՀՀԿ-ական չեն, բայց իրական ընդդիմադիր են։ Չէ՞, ֆիքս են քրան ջան, բայց նրանց կողքին կան մարդիկ, ովքեր են նպաստել այս իրավիճակին, որ մենք ունենք, ովքեր ամբիոններից միջազգային մեղադրել է Սերժ Սարգսյանին օրինակի համար այն բաների մեջ, որը նա չի արել, ովքեր փորձել են Նիկոլի ջրաղացին ջուր լցնել, մտածելով, որ Սերժ Սարգսյանին կարողանան վնասել, իրենք Նիկոլ Փաշինյանի հետ կգան իշխանության։ Չէ, Զարուհին ձեզ վառ օրինակ եւ այդ դաշինքից շատ մարդիկ։ Եվ ես բազմիցս նշել եմ, ես նաեւ լայվ եմ արել եւ ուղիղ Անդրանիկ Թևանյանին ասել եմ, որ եթե այս ամենի չէ, դու չես կանգնեցնում, նշանակում է դու ես իրենց ասել, որ անեն։ Նշանակում է, որ դու եւ քո դաշինքը Նիկոլական եք։ Եվ նայեք, իրանք էլ, չէ, փորձեցին առաջնորդել այդ սեպտեմբեր, այս շարժումը, որը ձախողվեց։ Եվ մենք այդ ամեն ինչը վերլուծելով ենք ասում, որ այս մարդիկ, ովքեր Սերժ Սարգսյանին անվանը ցեղ են շպրտում եւ փորձում են Սերժ Սարգսյանին քննադատելով ավելի ընդդիմադիր լինել, ավելի Նիկոլին հավասար են Նիկոլականներ են իրանք, եւ այդ են մարդիկ են, ովքեր հրապարակում կանգնած Սերժ Սարգսյանին մերժել։ Դու թող ոչ մեկ իմ խոսքերը կասկածի տակ չլինի, որովհետեւ փաստեր կան։ Ինչի մասնա խոսքը, Զարուհին, Նիկոլի կինը եւ Ռուբեն Ռուբինյանը եւ աներձակը Նիկոլի կացով հետևին խփելով շպրտում էին ներքև հրապարակում դրած բեմից, որ ինքը չխոսա։ Ինքն էլ ամեն ինչ անում էր, որ խոսար, ինչ մասին է խոսքը։ Գուցե պետք էր ավելի վաղ այս մասին բարձրաձայնել, որպեսզի մարդիկ կարողանան ընկալեն ի վերջո ով է իրական ընդդիմությունը, ով ոչ, եւ արդյոք, այսպես ասած, ձեռք մեկնելով, հանդուրժելով ենք կարողանանք Նիկոլ Փաշինյանին հեռացնել։ Նայեք, մարդիկ դա շատ լավ հասկանում են, բայց նաև այդ ձեր ասած ընդդիմադիրները մարդկանց մեջ թեզ են գեներացնում, որ ՀՀԿ-ն է բերել Նիկոլին, չէ, որ ՀՀԿ-ն է արել էս ամենը։ Ես դրա պատասխանն եմ ուզում տամ, այսինքն եթե ՀՀԿ-ն է բերել Նիկոլին, ոնց է հիմա Արմեն Աշոտյանը բանտարկված, ոնց է Սերժ Սարգսյանի վրա հարուցած քրեական գործերը, ոնց է մեր բոլորի երիտասարդների վրա
հարյուրավոր քրեական գործեր հարուցած, ոնց են մեզ փողոցում ծեզում ու ջարդում, եթե մենք ենք բերել Նիկոլին, այսինքն էլ ինչի ենք բերում Նիկոլին, եթե նայք, այստեղ հակասությունները այնքան մեծ են, եթե Սերժ Սարգսյանը ազատագրում էր Արցախը, եթե պետքա հանձներ ինչեր ազատագրում, չէ, այսինքն այդ Վահագ Խաչատրյանի կամ մնացած այդ ասողներով բերել, այսինքն այստեղ աբսուրդը այն մակարդակի է հասնում, որ պարզապես մարդիկ պետքա կարողանան վերլուծել, որն է ճիշտ և որը սխալ։ Մենք բազմիցս այդ հարցերի պատասխանները տվել ենք, որ երբ մարդիկ ասում են, որ իրական ընդդիմություն պայքար, իրանք շատ լավ տեսնում են իրական ընդդիմությունը ով է, իրանք շատ լավ տեսնում են թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս, ովքեր են ինչ քայլեր անում, ովքեր են պայքարի կեսից փախնում, ովքեր են պայքարի կեսից սկսում Նիկոլի ջրաղացին ջուր լցնել, ովքեր են հիմա բանտարկված, այդ ամենը շատ պարզ երևում է, Հրանտ ջան, և ես նորից եմ ասում, այստեղ ոչ թե քաղաքական գործ չի, քաղաքական կուսակցության կամ այդ կուսակցության առաջնորդի դեմքը պահելու խնդիրն է, չէ՞, անկեղծ, ամեն մեկս որպես մարդ, չէ՞, հայ, մեր երկիրը պահելու խնդիրն է, այստեղ մեկ կուսակցության, երկու կուսակցության, մեկ անձի կամ երկու անձի խնդիր չի, այստեղ համազգային խնդիր կա, ազգայինը պահելու խնդիր կա, որը գտնվում է թշնամիների ձեռքում, ինձ համար Նիկոլը նույն Ալիևն է, հայերեն խոսացող Ալիևա ինքը, քողարկված, ավելի վտանգավոր, եթե մենք կանգնենք Ալիևի դիմաց, մենք գիտենք, որ ինքը մեր թշնամին է, բայց Նիկոլը քողարկված է, հայի անձնագիր ունի, հայի ազգանուն ունի յանով ավարտվող, որը մանիպուլյացիայի մեջ է գցում մեր մի մնացած են հայրենակիցներին, ովքեր դեռևս Նիկոլին հավատում են, չնայած այդ հայրենակիցները շատ քիչ են։ Դու կանդրադարձակ քաղբանտարկյալներին, Նիկոլ Փաշինյանը վերջին կառավարության նիստի ժամանակ ասում էր, տպավորություն է, որ հեռախոսազանգի միջոցով են կալանքներ տրվում և կալանքներից ազատվում, ինքն էլ ինչ որ զարմացած իր իրավապահ համակարգի ղեկավարներին էր դիմում, ում նկատի ունի Նիկոլ Փաշինյանը և արդյոք փորձելու է այդ կալանքները և այլն գցել հենց իրավապահ համակարգի գրպանը և ասել, որ ես կապ չունեի ամենի հետ։ Դե նայեք, միանշանակ Նիկոլ Փաշինյանը ցանկացած արածից հետո փորձում է գցել ինչ-որ մեկի վրա, բայց մենք բոլորս գիտենք, որ Արմեն Աշոտյանը Նիկոլ Փաշինյանի երեսը փաստաթղթավորված պատրում էր, չէ, ասում էր, չէ, որ էս փաստաթղթերին է ստորագրելու, էսա ես ձեզ ցույց եմ տալի, էսա անելու, էնա անելու, որ Նիկոլ Փաշինյանը այսենց, չէ, որ ասում էին, օրինակ, Հապկը և Սերժ Սարգսյանը համագործակցությունը բերելա հողերի հանձնման, չէ, պարոն Աշոտյանը երեկոյան կամ առավոտյան փաստաթղթավորված այդ ամեն ինչը ճտտացնում էր իրաց ճակատին, չէ, ու իրանք խայտառակ էին լինում, այսինքն իրանց մանիպուլյացիային հակադրող կար շատ լուրջ, Արմեն Աշոտյանն էր դա, իսկ հիմա Արմեն Աշոտյանը փակի տակ է, և Արմեն Աշոտյանին հենց փակի տակ էլ պահում են դրա համար, չնայած դրան մենք ամեն ինչ անում ենք, որ Արմեն Աշոտյանի ձայնը լսելի լինի, և նաև քանի որ եթերի հնարավորություն տա, փակագծեր չեմ բացի, բայց այսօր կանեմ հայտարություն, որը կապ ունի Արմեն Աշոտյանի հետ, որպեսի նրա խոսքը և նրա և քաղաքացիների միջև կապը ավելի սերտ լինի և նրա խոսքը լսելի լինի։ Ես արդեն այսօր ես այդ հայտարությունը իմ Facebook-յան էջին կդնեմ և մեր հայրենակիցները կծանոթանան։ Պարոն Անդրեասյան, ի վերջո երբ սպասենք ավելի այսպես ասած հստակ գործողությունների հենց ձեր նշած հանրապետականի դեմքով, որովհետև տարի նստեյության ավարտվում է և ինչ ակնկալել, հա, 2024-ից։ Չեմ կարող ես ասել, որ հեսա մենք Նիկոլին հենց հիմա կհեռացնենք կամ ինչ-որ ժամկետ նշել, բայց ես ձեզ ասում եմ, որ այդ օրը հեռու չի և նաև հստակ գործողությունների ժամանակացույց այս պահին ես չեմ տիրապետում, բայց մեր աշխատանքները, մեր քաղաքացիների հետ շփվելը և մեր տեսակետները, պատրաստակամությունը շատ հեռուն էլ չեն գնում Նիկոլին հեռացնելու հարցում, և կարծում եմ դա արդեն կուսակցությունը և իրավասող անձին կհայտարարեն ժամանակացույց և թե երբ ենք պայքարելու կամ ինչ միջոցով, բայց ես ցանկանում եմ հույս հայտնել, որ 2024 թվականին գոնե այս 5 տարվա մեզ արհավիրք բերող և մեր հողը վաճարող անձնարվորությունը այլևս վարչապետի պաշտոնին չի լինի։ Մտավախություն չունեք, որ շատ ավելի արագ կգործեն և
այսպես ասած վերջին վատությունն էլ կանեն։ Դե միանշանակ փորձելու են անել, բայց մեր խնդիրն էլ այն է, որ այդ վատություններին վատությունները կանխել, որովհետև եթե հիշում եք դիմադրության շարժման 44 օրվա ընթացքում մեր շնորհիվ էր, որ Նիկոլը չէր կարողանում հանձնել այն, ինչ Ալիևը ուզում է։ Եվ դա նաև ասում էր Ալիևը, դա նաև ասում էին տարբեր աշխարհակահաղական կենտրոններ, որ Նիկոլին հայ ժողովուրդը Ֆրանսիայի հարաբերակում կանգնած չի թողնում գործել այնպես, ինչպես ինքը ցանկանում է։ Դրա համար Ալիևը մեզ անվանում էր ռևանշիստ։ Ասում էր, որ ռևանշիստները թույլ չեն տալիս, որ ես Հայաստանի ղեկավարի հետ կատարեմ այն պայմանավորվածությունները, որը ձեռք եմ բերել։ Այսինքն, ինչի մասին է խոսքը, եթե Թշնամի պետության նախագահը բառացի ասում այն, ինչ տեղի է ունենում։ Եթե Թշնամի պետության նախագահը մեզ անվանում է ռևանշիստ, իսկ Նիկոլին համարում է իր գործընկեր, այսինքն հայերը քնած են, թե կույրեն, որ չեն, թե լսողության այդ խնդիրն է, որ չեն կարողանում վերջապես հասկանալ իրանց լավը որտեղ է, վատը որտեղ է։ Ես կարծում եմ մեծ մասը հասկացել են։ Հասկացել են, բայց որոշակի մասը դեռ շարունակում են լռել։ Սա ինչ-որ մի պահի գոնե կպայթի, թե այդուհանդերձ այդ լրողների հետ որևէ հույսեր կան։ Նայեք, կարող են լրողներից էլի մարդիկ լինել, որ գան կանգնեն մեր կողքին, բայց հիմա ես նորից ասում եմ, արցախցիներին լրացեցին, պարոն Անդրեասյան։ Դե ես շատ բաներ չեմ ցանկանում խոսել։ Մենք երբ որ Արցախը դեռևս շրջափակված չէր պատերազմից հետո, մենք Արցախում հանդիպում էինք բոլոր կուսակցությունների երիտասարդների հետ եւ նաեւ ինչ որ նրանց նախագահների հետ, եւ ես հարց հնչեցրեցի, որ իրանք ասում էին՝ դուք չեք պայքարում Երևանում, բան չեք անում, բայց մենք այդ բանը անում էինք էլ, ես իրանք հարց տվեցի, ասացի, որ ձեր հողն է հիմա, ձեր հող ասելով մեր բոլորի հողն է, չէ՞, բայց այսինքն այն տարածքը, որտեղ դուք ավելի մոտ եք բնակվում, չէ՞, Թշնամը, որտեղ վտանգը ձեզ առաջինն է հասնելու, հետո մեզ, ինչի՞ չեք պայքարում Արայիկի դեմ, ինչի՞ չեք պայքարում այս մեկի դեմ, ինչի՞ չեք պայքարում ձեր հողի եւ ձեր անկախության համար, որ օգնեք մեզ Երևանում։ Դուք ոչ ոք չկարողացավ պատասխանի։ Ոչ ոք չկարողացավ պատասխանի այդ հարցին։ Ես կարծում եմ, որ հողը նաեւ պահում են հողը սիրելով, էլի։ Պետքա քո հողը սիրես, որ այդ հողը կարողանաս պահել։ Շատ բաներ չեմ ցանկանա ասեմ, արցախցիները դուժած մարդիկ են, իրենց հողը Նիկոլ Փաշինյանի պատճառով կորցրել են, բազմաթիվ դաժանությունների են ենթարկվել, մեկ տարի սովի մեջ են եղել, հիմա այդ մարդիկ կարող է, չգիտեմ, հարմարվում են, իրենց կացությունն են փորձում հասկանալ, աշխատանքի հարց են լուծում, իրանցից իրանց տունը խլել են, մեղադրելու չի իրանց։ Այո, այդ արցախցիների մեջ կան մարդիկ, ովքեր նույնպես դավաճաններ են Սամվել Բաբայանի գլխավորությամբ եւ նրա շուրջը հավաքած ծաղված արցախցիներով, բայց խոսքը այդ արցախցիների մասին չի, եւ հայ ժողովրդի մեծամասնությունը ես վստահ եմ, որ Նիկոլ չեն, Նիկոլեն են մարդիկ, ովքեր այդպես էլ չեն հասկացել, թե որտեղից է գալիս վտանգը, բայց էլի եմ ասում, այդ մարդիկ քչացել են, եւ կարծում եմ մենք առաջիկայում կհաջողենք հրանջել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։